Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ձեր տրամադրությունը լավ է և հաղթական եք տրամադրված։ Երեկ ես տեղեկացրել էի իմ Facebook-յան էջի միջոցով, որ Սերժ Թանկյանը մայիսի 7-ին, երեկոյան ժամը 20-ին ժամանելու է Երևան, և ես կարծում եմ, որ մենք այդ առիթը պետք է օգտագործենք և պատշաճ ընդունելություն, դիմավորման հարողություն կազմակերպենք Սերժ Թանկյանի համար։ Ես իհարկե օդանավականում կդիմավորեմ Սերժին և նրան կուղեկցեմ Երևանի Հանրապետության հրապարակ, և երեկ ես հեռախոսազրույց եմ ունեցել նրա հետ, և ինքնաթիռը նախատեսված է վայրեջքը 20:05-ին, և կարծում եմ ժամ 21:00-ին կարող ենք մենք լինել արդեն Հանրապետության հրապարակում, որտեղ Սերժ Թանկյանը և ես կարճ ելույթով հանդես կգանք, և հաջորդ օրվա անելիքները նաև կպլանավորենք։ Իհարկե պատկերացնում եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր կուզենան իրենք նույնպես գալ օդանավակայան, կլինեն մարդիկ, ովքեր Արգավանդ, Փարաքար, գյուղերի և ընդհանրապես ճամփեզրին կցանկանան դիմավորել և ողջունել Սերժ Թանկյանին։ Եկեք պայմանավորվենք այդպես, եկեք պայմանավորվենք, որ մենք այդ հարողությունը միասին շատ մեծ մասշտաբով և բարձր տրամադրությամբ կկազմակերպենք։ Ուրեմն ժամը 21:00-ին Սերժ Թանկյանի հետ կլինենք Հանրապետության հրապարակում, ես նրան նաև օդանավակայանում կդիմավորեմ։ Իհարկե ժամերը մի փոքր պայմանական են, որովհետև հույս ունենք իհարկե, որ ինքնաթիռը ժամանակին կժամանի, բայց հասկանում ենք, որ կարող են փոքրիկ հետաձգումներ լինել, այնպես որ մեզ բոլորիս վաղը հույս ունեմ բարձր տրամադրություն է սպասվում, ժամը 9-ին Հանրապետության հրապարակում ենք դիմավորում Սերժ Թանկյանին, իսկ 8:05 դիմավորում ենք Զվարթնոց օդանավակայանում, իհարկե Զվարթնոց օդանավակայանի մոտակայքում, որովհետև եթե կարծում եմ շատ մարդ կլինի և այդքան մարդ դժվար թե տեղավորվի Զվարթնոց օդանավակայանի ներսում։ Լավ եղեք, ուրախ եմ, կներեք երեք ոչ մի անգամ ուղիղ եթեր չեմ մտել, որովհետև շատ ծանրաբեռնված աշխատանքային օր էր, այսօր էլ է շատ ծանրաբեռնված աշխատանքային օր, վաղն էլ է շատ ծանրաբեռնված աշխատանքային օր լինելու և այդպես շարունակ, բայց իհարկե դա ոչ մի բան չի նշանակում, մենք պարբերական կապի մեջ կլինենք և ձեզ անպայման բոլոր նորությունների մասին տեղյակ պահենք և բազմաթիվ խնդիրներ կքննարկենք, հարցեր կքննարկենք և իհարկե կլուծենք։ Այս պահին իմ ող եթեր մտնելու առիթը Սերժ Թանկյանի ժամանումն է, վաղը 21:00-ին հավաքվում ենք Հանրապետության հրապարակում Սերժ Թանկյանին դիմավորելու, ես նույնպես ելույթ կունենամ, Սերժը նույնպես ելույթ կունենա, իսկ 8:05 Զվարթնոց օդանավակայանում, այդ ընթացքում իհարկե ովքեր ուզում են ճամփեզրին դիմավորման հարողություն կազմակերպել, Երևան, Փարաքյար, Իսակովի պողոտա, իհարկե կարող են նաև ըստ ճաշակի այդպես վարվել։ Շնորհակալ եմ շատ, ուրախ որ եմ ձեզ ցանկանում, լավ։